Onyx is. Վերջի հիմայի ինչ կա ընդհանուր տուֆից գեղագիտության առումով շատ սիրում է, բայց ստեղ մնում է հասկանալ, չնայած սկզբունքորեն պետք է ծառայի այս ճանապարհի Նագրուսկեն, ինչա որ մի հատել արը հեպուս տուֆը չդիմա, որ ինտենսիվության ճանապարհն է, որտեղ տուֆ էտել պետք է արդեն արդեն, ստեղ ասֆալտ տանելը դաշե տեխնիկան է չէ, չէ, բայց նպատակահարմա վեր չի, որտեղ ասֆալտ բանը անձրևը շատ ուժեղ տպում է, Բարև եք։ Լավ է, ի՞նչ անում եք։ Ես ուրս գնում եմ։ Աչքի բժիշկին։ Ինչ ուղի աչքի։ Հա, շատ ես։ Բարո, ի՞նչ ա եղել երախով որ գնում եք բժշկի։ Աչքերի համար եք։ Ի՞նչ ա եղել։ Ասմա հերախո շատանայեմ բանացա։ Դե պետք է մի քիչ։ Մի քիչ քիչ նայես։ Լավ, բարի ճանապարհ։ Զարուխտ։ Սա ասֆալտի ստանգա թե հանգապահան։ Հանգա։ Եվ հավագից, ինչի չափ։ Չէ, բայց դե մեկը ասավելի շատ կդիմանա, քան ասֆալտը։ Երկրորդը։ Հատկապես իրանք բետոնով են արել, էլի։ Հա, ասֆալտը սելավից անձրևից արագ, միտեղ տակը մտավ, սաղ կպոկի կտա։ Ստեղ եթե խախտվի, այդ մի հատվածը կարելի է հանել, նորից դնել։ Բարև, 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 բար